քիչ առաջ Լոս Անջելեսի միջազգային օդանավակայան ժամանեց գերակույն գլխավոր դավաճանի կինը հերատոն իր տիկնապահների հետ միասին։ Ես անհատական նախաձեռնությամբ, ինչպես հայտարել էի, դավաճան գրությունը պարունակող պաստառով կանգնած էի այդտեղ իրեն դիմավորելու եւ ինչպես տեսակ գլխի կոր գլուխ առանց բարձրացնելու, նույնիսկ այդտեղ նայած մյուս հայերին չնայես, գլուխը կախ ամոթից թողեց օդանավակայանը եւ դուրս եկավ։ Ես կատարեցի իմ պարտքը, այնինչ որ կարող էի անել այս պահին իմ հնարավորության մեջ կար, արեցի։ Կարծում եմ այս գիշեր կարող եմ մի քիչ ավելի հանգիստ քնել։ Հավատացած չեմ, որ միայն Facebook-ում նստած գիշեր ցերեկ ստատուսներ գրելով կարող ենք պայքարել։ Նույնիսկ մեկ հոգով նման ակցիաներ անելով կարելի է նրանց հասկացնել, որ թե Հայաստանում, թե Հայաստանից դուրս որևիտեղ ժամանելիս նրանց կան մարդիկ, ովքեր սպասում են նման պաստառներով, նման գրություններով, եւ նրանց մասին այսպես են մտածում։ Եվ ըստ եղեք առաջի օրերին շատ ավելի կոպիտ, այսպես ասած, հույսով քայլերի ականատես կլինեն միջոցառումների ավելի բազմամարդ, որտեղ կարտահայտվի մեր իսկական տեսակետը, Լոս Անջելեսի այցյան իսկական տեսակետը նրա մասին։ Առաջում այսքան սիրելի ընկերներ, հուսով եմ, որ իմ պարտքս կատարած լինեմ, դա ընդունելի լինի բոլոր նրանց կողքից, ովքեր հավատացած են, որ նրանց ձեռքին է գտնվում Արյունը։ Հուսով եմ, որ դա մի փոքր իմ կողմից պարտքի կատարում լինի նրանց պատվին, հիշատակին, ովքեր զոհվեցին այս մարդկանց պատճառով, ովքեր անտուն դարձան այս մարդկանց պատճառով, ովքեր հաշմանդամ դարձան այս մարդկանց պատճառով։ Առաջ մայիսկան սիրելի բարեկամներ, կհանդիպենք շուտով։